Եթերում Արավանյանի դիտակետ հաղորդաշարն է։ Եթերում դիտակետն ստուդիայում հաղորդաշարի հեղինակ Արավանյանը այսօր Հանրային ռադիոյի տեսաձայնագրման ծառայությամբ իմ հյուրը մեր մշտական ցուցընկերներից մեկն է։ Այս ծրագրի համար նախատեսված հարցազրույցների վերաբերյալ իր դիտակետն է ներկայացնելու Օգև կանեսով հիշեցնեմ որ նա Մեծ Ռոպ մակարդի համասարանի Կովկասագիտության կենտրոնի ղեկավարն է։ Շնորհակալ եմ հավերն ուննելու համար, սկսենք մեր զրույցը։ Շնորհակալություն հավերի համար։ Մեր օրերում Ռուսաստան-Ուկրաինա եւ այդ ֆոնին արեմուտ Ռուսաստան հակամարտությունը բոլոր քննարկումների կիզակետում է։ Բնական է որ այդ խնդիրը որոշ հատերի կողմից համատվում է նույնիսկ Կարիբյան շրջանագի հետ։ Երբ աշխարը կանգնած էր միջուկային արճակատման շեմին, հուզում ե 나ի մեզ։ Կխնդրեի merzuritsi սկզբում դիտարկել այդ հակամարտության զարգացումների հնարավոր ազդեցությունը մեր տարածաշրջանի վրա մեծ վրա։ Եթե Ուկրաինայում իրավիճակը գնա դեպի ավելի կտրուկ սրացման եւ ռազմական լայնածավալ գործողություններ սկսեն, բունականաբար այդ նույն ֆոնին մեր տարածաշրջանում Թուրքիան եւ Ադրբեջանը գնալու են ռազմական նոր эскалаցիա։ Բան նրանում է, որ ամիսներ շառնակ Թուրքիայի կողմից տարբեր հսակից պարազինությունը մատակարարել այդ Ուկրաինային, այդում այդ նաեւ ո բայրակտար անոթաчу ցրճուխ սարկեր դվորում պայմանավորվածությունը ընձեռվել Ուկրաինայի հետ այդ անոթաчу ցրճուխ սարկերի համատեղ արտադրությունը այստեղ կա մի կարևոր հանգամանք եւ ոս երբ որ կանադական եւ եվրոպական միշարկ համապատասխան արտադրողներ արդ, ովքեր համապարձակ որակիտես ախտիքներ են արտադրում эмվարգո դրեցին եւ կասեցված արտահանում թուրքական համապատասխան ընկերութ, ընկերությունը այդ անրաժեշտ բաղադրամասերը թուրքական արտադրողների համար ձեռքեր բերվում հիմնականում ուկրաինայից միջոցով Թուրքիան բավականին ներգրաված է Ուկրաինական աշխարհի միջեւ։ Մի կողմից փորձում է չակերտյալ միջնորդի դեր խաղալ եւ այսպես կոչված հաստության եզրեր ձեւակերպել ռուսաստանի եւ Ուկրաինայի միջեւ, այնինչ հերոուն գնացող նպատակ ունի։ Թուրքիան փորձում է Ուկրաինայի միջոցով սրելով վիրավիճակը հնարավորություն ստանալ վերադարձնելու հասած Ղրիմը եւ բազ, բազմիցս նշաչնաց թուրքական գեկավար, ռազմական ռազմական ռեկավարությունն նշում է որ Ղրիմը պատկանում է Ուկրաինային եւ Ղրիմի միացումը Ռուսաստանին դա հակասում է միջազգային օրենքներին սակայն Երկաժամկետ թերաննկարում Թուրքիայի հիմնական նպատակայինը որ որ գրիմը ոչ թե միացվի Ուկրաինայինը, այլ գրիմի նկատմամբ վերահսկողություն ու վերջնյանցին։ Հենց դա է պատճառը, որ որ սպառազինությունը տրամադրում Ուկրաինային ընդ որում սպառազինության մեծ ամաստությունը անոչար, ասես ասացի մունքներով, բնական է հենց այնպես բավական մեծ արժողություն ունեցող սպառազինություն որևէ երկրին չեն տրամադրի բնական դրա գինը բավականին թանկ է լինելու ուկրաինայի համար ձեր կարծիքով ռուսաստանը կունտուի էր դուղանի առաջարկը ռուսաստանի եւ ուկրաինայի ու նախագահների հանդիպումն ու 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 անցկացնելու վերաբերան չեմ ծառում որ երկում կամ երրակող հանդիպում կլինի խնդրիկանում նրանում մեայն մոջամանակներս պարսկլինից ձեվաչապովի որտեղ կարող են նման հանդիպումներ լինել բայց ասալ թե այդ հանդիպ հանդիպումը եթե կայանա ֆորը Ազդեցություն կունենա էսկալացիայի դուրսมาնուն ման բան չի լինի։ Կառաջաժամկետ Արումով կարող է որոշակի նվազեցում նկատվի։ Այս արձում, բայց երկարաժամկետ հեռանկարի տեսանկյունից որևէ դրական ազդեցություն ոչ երկոց, ոչ երակոմ հանդիպումը չտա։ エストвакон հայտը Միբան Թուրքիան դերևս չի ցանկանում բացահայտ արճակատման գնալ Ռուսաստանի հետ քանի որ դերևս կան որոշակի անկալիքներ Թուրքիայի կողմից Ռուսաստանին Ռուսաստանից դերևս ամբողջությամբ չմատակարարվել է 400-ների խմբականակը Թուրքիային։ Դերևս ավարտված չէ Թուրքիայում կարծվող ատոմական աշինա արդյունքը։ Երբ որ այս նախագծեր ամբողջովին իրականանան, Թուրքիան կստանա այն ինչին ձգտել է բնականաբար չի bats արում որ բավական երկար ժամանակ որ լուծ հակասությունն անգամ որոշ տեղերում ավելի բախումներ ունեն Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Նմանատիպ օրինակների մենք բազմիցս ենք հականատ սեղել։ Երբ 20-ական թվականներին Մուստաֆա Քեմալը լեյնից ստացավ այն ռազմական օգնությունը եւ սպառազինություն եւ ոսքին, որ ակնկալում էր դրա դիմաց Պոստանալովի փար կոմունիզմի կամ սած տարածում հատկապես արևելյան երկրներում բայց այդ ամեն ինչը տանալուց հետո բնականաբար Թուրքիան ֆորովը իր խոստում չի արել եւ նույնն էլ լինելու է հիմա ինչ-ել խոստանա որ որևէ տեղում լուրջակասություն չունենա Ռուսաստանի հետ բնականաբար դա տվելու ենք այնքան ժամանակի չքան բայց քեվորստանա այն նախակ այն ռեսուրսներ ինչը ռուսաստանից պետք է ստանա եւ դրանականը դասենք բազմիցս ինչ էլ անվերադառնանք մեր խնդիրներին ինչպես գիտենք արցախի խորհրդարանում շրջանառության մեջ է դրվել բռնազավթված տարածքների մասին օրենքի նախագիծ փորձագիտական շրջանակներում ըստ երեւության նման օրենքի անհրաժեշտության հարցը կարծես թե կասկած չի հալուցում Արkay-ը միայն տեսակետներ, որոնց համաձայն քննարկելի է nerkapulum կոնկրետ այս ժամանակահատվածում նման օրենքի ընդունման նպատակարմարության մասին հարցը։ Ձեր մտիցում այս խնդիրը։ Նման օրենքի անրաժեշտությունը կա, բնականաբար, որևէ հավճապության սարწում մենք չենք ունեցել։ Սա ակնհայտորեն մեսիջ է ուղված եւ Թուրքիային եւ Ադրբեջանի եւ միջազգային համայնքին, որ Արցախի բռնազավթված բնակավայրերը Արցախի հանրապետության օրակարգում ելել է եւ Արցախի հանրապետության օրակարգում լինելու է։ Սա նաեւ մեսիջ է, որ այդ բնակավայրերը օկուպացված են Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից ժամանակավորապես։ Եվ հաճախպես այն կետերը, որոնցված է այն հարցին, որ ուղիղակիորեն forever-ը կազմակերպություն, Արցախի հանրապետության կառավարության ցուլտուվության, որովեն ներդրում իրավունք ճանել եւ նմանատիպ մի շարքալ զարգացումներ բավականին կարեւոր են և ամենակարևորը այն է որ դիվանագիտական համապատասխան քայլեր ձեռնարկվի որպեսզի այս օրինագիծը վերջնական հաստատումից հետո ոչ թե լինի ուտիվրած զվարք կփած այլ ստակորեն գիրարվի դրամը դեկլարատիվն ու չկիրի արա դրամը պետք է օգտագործվի բոլոր ռեսուրսները եւ դիվանագիտական եւ կարոշչական եւ սպրքի մեր հայկական կազմակերպությունները ունեցած հնարավորությունները ամենակարևորից մեկը նաեվ այն է որ օրինագծի մեջ բավականին տեղը հատկացված հայկական մշակութային ժառանգությանը դրա յուրացման եւ թե հայկական ժառանգության հետ կապված ամ այնտեսակ գետներ, որին մենք հիմա սլսում ենք, հետ դեսնում ենք, որ որոշ փորձագետներ նշում են, որ կա հապճապություն եւ տվյալ ժամանակահատվածում դրա կարիքը դեռ չկա, ու մենք համամիջ ենք դրա հետ դրա կարիքը կար եւ դրա այտորնագիցը պետք է ընդունվածներ ավելի շուտ կան հիմա։ Իսկ մենք դեռ մի բանը լուշացել ենք։ Շառնակերտ բռնազավթված տարածքների թեմա խոսենք նաև այդ տարածքերում հայկական մշակութային ժառանգության պահպանման խնդիրների մասին ականհայտ է որ Ադրբեջանը շարունակում է այդ ժառանգության ոչնչացման եւ յուրացման քաղաքականությունը ես տեսնեակ եմ որ այդ հարցը նույնպես գտնում է զերուշադրության կենտրոնում ինչպես եկ պատկերացնում մեր անելիկները այդ հարցում Ադրբեջանի կողմից հայկական մշակութային ժառանգության յուրացման եւ ոչնչացման հարցը մեր օրակարգում պետք է լինի մշտապես։ Ոտև ամենօրյա բարբերականությամբ մենք ստանում ենք տեղեկատվություն հերթական հոշարձանի հոշահամալերի կամ պարտմաճարտաբետական հոշարձանի ոչնչացման կամ յուրացման մասին։ Մեր առանելիքը պետք է լինի հստակ մի քանի ուղություններով։ Իհարկե վազմատիվ նախագծեր կատարվել են տարբեր մակարդակներում, տարբեր երկրներում, ծուսահանդեսներից սկսած ալբոմներով ավարտված։ Է, նաև մեր Կովկասագիտության կենտրոնի աշակտյան ժառանգության հանրային խորհրդի եւ Գոլոս Հայաստանի հետ համատեղ ծրագիր են սկսել, որը Ես ունොර հանդեսն է իրականացրել ենք հրատարակվել է ռուսալեզու ադրբեջաննի քաղաքակրթության տշնամի մատենաշարը, որի հերթական որշ հառնականական բնույթ է կրելու եւ լինելու ոչ միայն ռուսերին, այլ նաեւ տարբեր լեզուներով։ Դրան զուգահեռ մենք աշխատանք պետք է տանենք հետեվալ լուغությունով միջազգային հանրությանը ներկայացնելու հստակ փաստերի հիմն ֆորա, որ Այս մշակութային ժառանգությունը, որը Ադրբեջանի եւ Թուրքիան յուրացնում են օկուպացված տարածքներում ժամանակավոր, ոչ միայն հայկական մշակութային ժառանգության մասն, այլ համաշխարհային քաղաքակցության բաղադրիչն է։ Բազմաթիվ ուսարդարձաններ, որոնք ճարտարապետական տեսակետից համաշխարհային ճարտարապետության մարգուղ գործոցյան համալսարանում որոշներով ոչնչացվել են ամբողջությամբ միմասը ներկայացվում է որպես ահվանական հատկապես դադիվանկի վանական համալիրը ցիցեռնավանքը հսպետակ քաչե հադրուտի շորջանում եւ օրնակները բազմաթիվ են նաեւ ամառացի նկատմամբ այնները ներկայացվում հատպճանի կողմից ներկայացնելով որպես աղվանական զգանձասարի որպես աղվանական ներկայացում ներկայացման գործընթացը դերեւոս խորթան ժամանակ հատվածից է սկսած այս ուղղությամ ամեն օր աշխատանք պետք է տանենք որպես որովհետեւ արդյունքի հասնենք Մուշ կարևոր հանգամանք կկայանում է նրանում, որ մշակութային ժառանգության յուրացման եւ ոչնչացման փաստերի հետ կապված քրեական գործեր պետք է հարուցվեն։ Ադրբեջանի դեմ որպես պետություն եւ որ այն անհատների դեմ, որոնք ոչնչացրել են այդ հուշարձանները կամ փոցել են այդ հուշարձանները։ Միջազգային կազմակերպությունների վերաբերմունքը ադրբեջանական bárbarոսությանը համարժեք է այդ երկրի ձեռնարկած քայլերին։ Մնականաբար համարժեք չէ միջազգային կազմակերպությունների դեկլարատիվ բնույթի հայտարարությունից բացի որևէ կոնկրետ քայլեր չեն ձեռնարկում։ Խնդիրը լուծումը կարող է լինել միայն այն բանակայում, երբ որ ադրբեջանի դեմ իրականացվեն հստակ քայլեր պատասխանատվության ընդհարգելու իորպե եւ քրեական եւ նաեւ որոշակի առումով ստիպելով ադրբեջանին վերականգնի այն որն ասվում որ հաթոց վիլայետի ճագուտան ժառանգության փոխինչացմանը այդ անելուն հիմքերը կան եթե նախ կինում նմանատիվ վանդալիզմի իրականացման դեպքերի հետ կապված հնարավոր է միայն իրավական գործընթաց սկսել պետության դեմ որպես մշակութային ցեղասպանություն իրականացնող։ Հիմա հնարավոր է անել երկու ձևաչափով՝ եւ պետության դեմ եւ անհատապես։ Քանի որ Ադրբեջանցիները այդ մշակութային վանդալիզմը, ցեղասպանությունը իրականացված բոլոր քաղերը նկարահանել են և տարածել են ադրբեջանական մեդիա ռեսուրսներով, սոցիալական հարթակներով։ Կան, որինչ վրա տեսագրության եւ ֆոտոների فرا ակնհայտորեն երևում է այդ մշակութային ցեղասպանության իրականացած մարտքած դեմքերը։ Որոշների պարագայում ռուսանկարում, հանում կամ տեսանկարանում որակային խամ բարձր մակարդակի վրա է արված, որ Թունելը 탈իս ոչ միայն նույնականացնել տվյալանցին, այլ թունել 탈իս նաև հստակորեն նմանալ նա, 택տավիալ անձը անձ Ադրբեջանի ոչ ստորաբաժանման զինծառայողի հանդիսանում։ Եվ այդ ու համա նրան, պասի, միջոցով, միջոց այդ թիմ կերու ունենալով համապատասխան քալեր ձեռնարկել ընդու փաստներն նրան, որտասի ինտերպոլի միջոցով միջազգային հետախուզում հայտարարվել նման անձնակազմում։ Ու նաև պատասխանատվության ընդարկվում ոչ միայն վանդալիզմ իրականացնողները, այլ այն մարդիկ, ովքեր իրենց սոցիալական ցանցերում կամ մեդիա ռեսուրսներում տարածում են այդ կադրերը։ Դրանով է քրակոսելով հանցագործությունը, քանի որ միջազգային քրեական օրենսգետների եւ միջազգային իրավունքի սկզբունքների նուրում նախատեսում է նաեւ համապատասխան պատասխանատվություն ոչ միայն հանցագործությունն իրականացնող անձի կամ անձնակազմի, այլ նաև հավասարազոր պատասխանատվություն այն մարդկանց նկատմամբ, ովքեր քնախոսում են այդ հանցագործությանը, ովքեր տարածում են այդ հանցագործությանը, նպաստելով դրան ովիշք նոր հանցագործությունների իրականացմանը, եւ բնականաբար դա չի հանում պատասխանատվությունը Ադրբեջան որպես այսպես կոչված պետության վրաից ինչը հաջորդ հարցը վերաբերում է Ադրբեջան անոն պետությանը բնականաբար մեր ռադիոլոսողին հետա քրում են նաև այդ երկրում ծիրող իրավիճակը հետ պատերազմական էյֆորիան կարծես թե նվազել է այլ դիտարկումների մասին ինչ կարող եք ասել Այսօր Թուրքիայի Ադրբեջանի հասարակության գոհ է այն ձերբերումներից չակերտալին, ինչ իրենք ունացել են։, են այդպես չվրոշակի դժգոհություն կա Ադրբեջանի հասարակության վրոշհատվածների կողմից սուված Ադրբեջանի իշխանություններին։ Հատկապես մենք բազմիցս ենք ականատես եղել ա, ա, այն ը բਾਕի նոթ ցույցալին ակցաներին որոնք կազմակերպել էին ա ցինցարայողների հารազատները ցնողներովք էլ մասնակցել են արցախի դեմ սանձազերծված պատերազմին բնականաբար մեծ է սանկյունի չէ ফরնայում է կայս ցինցարայողները ռազմական հանցագործներ են կապչունին ընդք ողջ ընդ թե պատերազմի ընթացքում համապատասխան պատիժն է ստացել այնուամենայնիվ այս զոնների դժգոհությունը կարողանում են նրանوں որ մեր երեխեքը գնացել են պայքարել են մեր պետության տարածքային ամբողջականության վերականգնելու ու ի նկատուն մդադրպետական մոտեցման տեսակը իսկ մենք համար բնականաբար ադրբեջանի վրայ տարածքային ամբողջականության մասին խոսել աterrorի ինչ է հա ոչ լե արեք վերաբեր մունքո պետական կողմից այն որ դժգոհություն որ ժամանակավորապես օկուպացված տարածքներն ադրբեջանցիների վերադառնալու նրա ճնչուն են գալիս այն որպես տուրիստ ու գնում են որոշակի ժամանակահատվածում հաշ որևէ հաշվարք անել որ այս ամեն որով է լուրջ հետեւանքները առաջացնելու եւ կարող է բերել Ադրբեջանում ներքաղաղական իրավիճակի սրացմանը հար կհավանականությունն է կա բայց բավականին որ չաշվարկ դնել միայն այս հանգամանքի վրա դերը ոչ չարժե իսկ այն որ որոշակի տարածաշրջանային իրավիճակի սրացումից հետո կարող է որոշ որոշ բա հëntիներ առաջանան Ադրբեջանի ներսում ական հայտ Ո՞տեւ տարածաշրջանում ամեն նոր աշխարհակական իրավիճակը փոխվում է եւ այդ տեսակetis ներքաղաղական զարգացումներ ադրբեջանի ներսում տեղի կունենան։ Բնականաբար ընկնել է ֆուրիայի մեջ, հայուսոնանալ որ մյա ընտրանով հնարավոր է մտածել Արցախի բռնազավթած բնակավայրերի դեօկուպացիայի մասին դակիչ։ Да դա օրակարքում մենք պետք է ունենանք, բայց Ար차քի բռնազավթված բնակավայրերի դեուք ու պատչան հետ կապված հստակորեն ամեն օր աշխատանք պետք է տարվի եւ այնպիսի աշխատանք պետք է տարվի, որ Ադրբեջանի ներսում տեղի ունեցող ցանկացած ներքաղաղական զարգացումից հնարավոր լինի օգտվել եթե մենք զուտ հաշվար կդնենք միայն նրա վրա որովե ցույցերի կամ forever-ի այս կամ այն քաղաքական պայքարի միջոցով հետ հետագաքում մենք կարող ենք արսախի բռնազավթած տարածքները վերադարձնել դրա հետ կապված մենք ներս forever-ը քալ չզ առնարկենք դա etcanonical իրականության մոտ չէ որտեվ ինչու՞մ ես որոვენ պատակի հաստատ բնականաբար ինքդ պետք է կարելի արժանանաք։ Իմ հարցերը սпарվեցի, պարոն Ավանեսը գրեթե շնորակալ է մեր ծրագրին մասնակցելու համար, իսկ դիտակետի հերթական թողարկում մտցավ ավարտին, հիշեցնեմ, որ այս ծրագրին մասնակցում է Մեսրոպ Մաշտոց Համալսարանի Կովկասագիտության կենտրոնի ղեկավար Հովիկ Ավանեսը։ Մենք շարունակում ենք հետևել իրականացումների ձարգացմանը։